Այս տեսանյութում կծանոթանանք քառակուսի արմատին։ Վստահ եմ, հաճախ եք այս նշանը տեսել տարբեր խնդիրներում, վարժություններում, եւ երևի թե ինքներդ ձեզ հարցրել եք, ինչ է սա նշանակում։ Իրականում սա շատ հետաքրքիր մաթեմատիկական նշան է, որը դժվար չէ հասկանալ։ Ուրեմն, եկեք դիտարկենք 3-ի քառակուսի արտահայտությունը։ 3-ի քառակուսի, կամ որ նույնն է թե 3-ի 2 աստիճան։ Ինչի է սա հավասար։ Սա հավասար է 9, այնպես չէ՞։ Հիմա ենթադրենք, ուզում ենք անել հակառակ գործողությունը, այսինքն ունենք 9 եւ ուզում ենք գտնել, որ երկու թվերն են իրար բազմապատկած, որպեսզի ստանանք այս թիվը։ Այստեղ մեզ օգնության է գալիս քառակուսային արմատի նշանը։ 9-ը վերցնում ենք քառակուսի արմատի մեջ, այսպես։ Եվ գտնում սրա արժեքը։ Այսինքն, որ թիվն է բազմապատկած ինքն իրենով 2 անգամ, որպեսզի ստանանք 9-ը։ Դե իհարկե 3-ը։ Ուրեմն քառակուսի արմատի 9-ը հավասար է 3։ Պարզ է։ Եկեք մեկ այլ օրինակ դիտարկենք։ Ունենք 4, որի քառակուսին հավասար է 16։ Ահա, 4-ի քառակուսին հավասար է 16։ Հիմա ուզում ենք գտնել, թե որն է այն թիվը, որը 2 անգամ ինքն իրենով բազմապատկելով կստանանք 16։ Վերցնում ենք քառակուսի արմատի նշանը, այստեղ գրում 16 հավասար է, դե իհարկե 4։ Ահա, հիմա եկեք մեկ այլ օրինակ ելուցենք, բայց այս անգամ արդեն միանգամից քառակուսային արմատով։ Ինչի է հավասար քառակուսի արմատ 25-ը։ Քառակուսի արմատ 25։ Ահա, սա հավասար է 5։ Ինչու՞, քանի որ 5-ի քառակուսին հավասար է 25։ 5-ի քառակուսին հավասար է 25։ Ահա։ Պարզ է։ Հիմա հաստատ գիտեմ, կամ ի հարց, որը ձեզ շփոթության մեջ է գցում։ Չէ՞ որ -3-ի քառակուսին նույնպես հավասար է 9-ի, կամ -4-ի քառակուսին հավասար է 16-ի, դե -5-ի քառակուսին էլ հավասար է 25-ի։ Այդ դեպքում ինչու ենք հենց գրում 3, 4 կամ 5, եւ ոչ դրանց հակադիր թվերը։ Կա պատճառ։ Մաթեմատիկայում որոշված է այս քառակուսային արմատի համար ընդունել հիմնական արժեք, որն է դրա դրական արժեքը։ Այսինքն, երբ մեզ տրված է գտնել քառակուսային արմատ որևէ թիվ, մենք գրում ենք դրական արժեքը։ Իսկ եթե պահանջվի գտնել բացասականը, խնդրում նախապես կնշվի գտնել բացասական արմատ 9, օրինակ։ Գտնել բացասական արմատ 9։ Ահա։ Եվ միայն այս դեպքում մենք կգրենք, որ սա հավասար է -3։ -3։ Ահա։ Եթե երկու կողմն էլ բարձրացնենք քառակուսի, այսպես՝ սրա քառակուսի եւ -3-ի քառակուսի, ապա կստանանք կրկին հավասարություն։ Մինուս արմատինի քառակուսին հավասար է 9-ի, եւ 9-ի է հավասար նաեւ -3-ի քառակուսին։ Գիտենք, որ ցանկացած բացասական թվի քառակուսին դրականը։ Ահա։ Ստացանք ճիշտ հավասարություն։ Տեսեք, եթե տրված լինի արմատ 9, այսպես արմատ 9, հավասար է x, հավասար է x, ապա որպես պատասխան գրեք x-ը հավասար է 3 եւ ոչ -3։ Ինչու՞, քանի որ մինուսի դեպքում նախապես պետք է նշված լինի խնդրի պահանջումը, այսպես։ Կամ նախապես նշում են նաև որոշ խնդիրներում, այսպես։ Գտնել պլյուս մինուս արմատ 9։ Այս դեպքում հանգիստ հողջով կարող եք գրել. սա հավասար է պլյուս մինուս 3։ Ահա։ Իսկ այս դեպքում միայն 3 ենք գրում։ Իսկ եթե տրված լինի հակառակը, այսինքն x-ի քառակուսին հավասար է 9-ը եւ պահանջվում է գտնել թե ինչի հավասար x-ը, այդ դեպքում այստեղ կարող եք գրել, որ x-ը հավասար է պլյուս մինուս 3։ Պլյուս մինուս 3։ Այսինքն, այս երկու արտահայտությունները դրական եւ բացասական առումով իրար հետ շփոթել պետք չէ։
Հետագա տեսանյութերում քառակուսային արմատն առավել մանրամասնորեն կուսումնասիրենք։